այսօր ակցիայի պես բան ենք մենք կազմակերպել եւ այն մարդիկ, որ մշտական այս 3 տարիների ընթացքում իրենց խոսքը հնչեցրել են, նաեւ խոսել են սրա մասին, այսօր, այսպես ասեմ, արտակարգ ռեժիմով մենք աշխատում ենք, ուղղակի հիշեցնում եմ, որ մեր համայնքապետերը կալանավորված են այն անձինք, ովքեր կանգնեցին եւ ասեցին չենք տալու մեր հողերը եւ միջև վերջ կանգնելու ենք։ Խնդրեմ, պարոն Գևորգյան, ձեր խոսքը եւ սա արդյոք, այսպես ասեմ, պարտության սիմվոլները այսօր կալանավորել են իրականում մեր հաղթանակի, մեր համարձակության, չէ, մեր համարձակության, դիմադրողականության, այո, սիմվոլները նրանց կալանավորված են։ Արդյոք խնդիրը չէ հանձնել, այսպես ասեմ, Սյունիքը, խնդրեմ։ Եթե հիշենք 2018 թվականից ոնց էս իշխանազավները սկսեցին գործանել մեր ամբողջ ինստիտուտներն ու պայքարի եւ հերոս մարդկանց, սա շարունակությունն է, ոնց որ նոր շեշտեցիք դիմադրողական ուժերին, մարդիկ, ովքեր կարող են կազմակերպել, մարդիկ, որոնք չեն գնում ոչ մի իշխանազավների հետ, ոչ մի գործարքների եւ միակ նպատակն է երկիրն ու պետականությունը պահելու, չտալ թուրքին, այդ մարդիկ բնականաբար բոլոր այդ տեսակի մարդիկ պետք է հայտնվեն ծանր կարծության մեջ, բայց գիտեք ամենավատը ինչ է։ Ամենավատը նա է, որ մեր այդ ընկերները, մենք հիմա ստեղ էլ որ խոսում ենք, ոնց որ եւ ազգային ժողովում տղերքը որ խոսում են, դա շատ լավ է, պետք է։ Օրենսդիր մարմնում լավ է, որ մեր ընկերները այնտեղ են եւ կարողանում են էլի պետական ամբիոնից երկրի թիմ 1 ամբիոնից հնչեցնել շատ բաներ, որը հասանելի չէր, թեկուզ այսպես մեր լրատվամիջոցների միջոցով հասանելի չէր շատ մարդկանց, բայց հիմա մարդիկ տեսնում են, բայց գոյություն ունի կարևոր մի բան, ինչի համար են այս իշխանազավները շարունակում այդ դավադիր իրենց պայքարը, ինչ են կարողանում անեն, որովհետև ամբողջություն չեն տեսնում, որովհետև կոպիտ ասած գիտեն ում ձերբակալեն մարսելու են, ում բռնեցին, միևնույնն է ոչինչ չի լինել, կգնան ազգային ժողովում խոսեն, կգանք այստեղ խոսենք, նրանք են սովոր խոսելու, պայքար չի լինելու, ընդվզում չի լինելու, փողոցում մարդիկ դուրս չեն գալու, որովհետև կազմակերպիչները չկան, բայց ես միշտ այդ հարցն եմ տալի, ժողովուրդ, ինձ ասում են, գիտեք պարոն Գևորգյան, Հայաստանի Հանրապետությունը, քանի որ պետականություն չի ունեցել, պետականության գինը չի ճանաչել, դրա համար կորցնելուց չի հասկանում։ Ես միշտ ասել եմ, իսկ այ ժողովուրդը արժանապատվություն էլ չի ունեցել։ Մենք այսօր ոտնահարվում ենք մեր արժանապատվությունը, մենք կորցնում ենք ամեն ինչ։ Հարկավոր է ինչ-որ մեկը գա անպայման կազմակերպի, դու չես տեսնում, որ քո համար պայքարողներին բռնում են։ Ում ես ուզում, որ գա քեզ կազմակերպի, դուրս արի կռիվ տուր, տես մնացածը ոնց են գալիս էլի մի անում։ Գիտեք, երբ որ կոպիտ ասած sense ասեմ, հա, երբ որ ընկերոջդ ծեծում են, դու գնում ես, ասում ես ախպեր ջան, արի տեսնենք ով է, ով չի, ով բարեկամն է, սաղս իրար բարեկամ են, չէ, դու էլ իրան ծեծի, որից հետո նստեք նոր արդեն խոսեք կլոր սեղանի շուրջ։ Գիտես, թասիբով պահելը մեկը մյուսի ընկերոջ կողքին կանգնելը, դա արժանապատվության կարևորագույն տղամարդկային եւ вообще հայ մարդու տեսակն է։ Մեր այսօր ընկերներին ձերբակալում են նրանք, ովքեր շարունակում են մեր պայքարը, շարունակում են ընդվզել, շարունակում են չնահանջել, մենք ազատագրեցինք, իրենք էլ ասում են այդ ազատագրածը չենք տալու, չենք թույլ տալու, միևնույնն է պայքարելու ենք, միևնույնն է հետ ենք բերելու, միևնույնն է սա էլ չենք տալու, ու իրանց բռնում են, ձերբակալում են, մենք շարունակում ենք այս իշխանազավների հետ պարզապես բարեդրիացիական ինչ-որ ձևերով խոսել։ Մի փոքր ընդհատեմ քեզ, ինձ այս պատմական այս իրավիճակը հիշեցնում է բոլշևիկների 18-րդ համագումարը, երբ համագումարից հետո պատգամավորների 90%-ը ոչնչացվեցին ստալինյան ճամբարներում։ Գիտեք, դա հակաստալինյան ընդվզող ուժն էր, երբ 1937 թվականին, երբ ձերբակալում էին հարևանին, գիշերը երբ մեքենան գալիս էր կանգնել, չէ, մյուս հարևանները լույսերը անջատում էին, վախենում էին դրան անցքից նայեն, որովհետև հանկարծ իրենց կնկատեն եւ կտանեն, եւ հերթով բոլորին տանում էին։ Հասկանում եք, այսօր, եթե այն ժամանակ քաղաքական ընդդիմադիրների ոչնչացում էր լինում, այսօր ավելի սարսափելի հայրենիքի դիմադրողական պոտենցիալ ուժի ոչնչացում է գնում։ Այս տղաները Սյունիքի դիմադրողական ուժի
դիմադրական ուժի պոտենցիալն են ժողովրդի կողմից ընտրած։ Հետո հիշում եք ինչ որ նախկին վարչապետեր ունեին, չգիտեմ, զրթազիբիներ, Արմեն Դարփինյանի, ես Մելինե Դալուզյանի կողքն եմ, հիշում եք իրավունքը պահող։ Այդպեսի ախպեր առաջ եկան, չէ՞։ Այդ կինոն Չգիտեմ, կինո տղամարդ, հիշում եք այդպեսի մարդիկ առաջ եկան, չէ՞։ Մենք Մելինե Դալուզյանի պաշտպաններն ենք, այնտեղ տակակներ կան։ Չհամարձակվեք տրանսգենդերին բան ասել ազգային ժողովում, բա որտեղ եք հիմա։ Բա տարին են ասել, պարոն Նովասյան, ձեր դիմադրողականությունը, հա, ոչնչացնում է, շատ կոնկրետ գերիների որտեղ եք հիմա։ կոտորվածներ ունեն, կանոնավորվածներ ունեն։ Կա, մեկը չի խոսում, որտեղ Դուք խոսում եք 36 թվից, 36 թվի ռեպրեսիան այսօր մեդիաներով է արվում։ Ռեպրեսիան արվում է մեդիաներով եւ դրանից հետո ինչ էր այդ ռեպրեսիաները, ինչ էին անում, որպեսզի կարողանային ցեղասպանել, կոպիտ ասած։ Կոտորեն ինչ էին ցեղասպանության ժամանակ մտավորականությանը եւ բոլոր տեսակի ռազմական լուրջ գործիչներին ձերբակալում, դա այդ ռեպրեսիան կոպիտ ասած այսօր արդեն մեր 21-րդ դարի ֆեյքերի եւ մեդիաների միջոցով է արվում։ Չէ, հիմա արդեն շատ ավելի կոնկրետ է, ձերբակալում եւ գնդակահարում են կոպիտ ասած դատապարտում են, արդեն նշանակում Զարի Պոստանջյանի ամուսնու ավտոմեքենա պայթեցնել, դա ի՞նչ է նշանակում։ Կարող է կարելի է մտածել ինչ որ մի արևան չի սիրում Զարի Որպես իրավապաշտպան մի բան հարց տամ էլի, որ Նիկոլա Հայհոյանք է, հիմա որ ես Նիկոլասում Հայհոյանք է։ Ես ուրիշ շուտային գնահատման ես Իրանի մասին եմ խոսում իհա։ Արդեն իրենք ասել են, որ չի կարելի Ես իրենց քայլերի մասին եմ ասում, որ տեսեք, հիմա մենք ասում ենք ոչինչ, որ այսպես պաշտպանություն չկա, բայց իրենք ոստիկանական պետությունը չէ, տեսեք գործողությունների են անցել, նորից եմ ասում։ Ինչ է նշանակում պայթեցրել են մեքենան։ Պարզ է, չէ՞ որ ուզում են Տիկին Պոստանջյանին լրացնել։ Այսինքն դե լրեք, այս քայլերը այսպես տանելու իր ոստիկանական պետություն է հաստատում եւ ճիշտ եք ասում, դիմադրողականությունը կոնկրետ դիմադրողականությունը պահող տղաների համայնքապետերին ձեռնարկում Մենք են։ այսօր փաստացի կորցնում ենք Հայաստանի Հանրապետությունը, ինքնիշխան պետությունը կորցնում ենք։ Համարյա թե կարելի է ասել, եթե սենց մենք բոլորս միայն խոսենք տարբեր դաշտերում, ազգային ժողովում կլինի, մեդիաներով կլինի, միայն խոսենք, մենք դրանով չենք կարողանալու սրանց դեմը կտրել։ Սրանք վերջնականապես կործանում են Հայաստանի Հանրապետությունը եւ մեր ինքնիշխան այս մեր երկիրը։ Մի հատ հարց կարող եմ տալ։ Ամենակարևոր բանը, որ մենք պիտի այսօր հասկանանք, չգիտեմ, դիմենք, հիմա իմ գործընկերներն էլ, հա, ուշում են դիմենք ժողովրդին, որ այսօր Սյունիքի փրկության հարցն է դրված։ Եվ եթե այսօր Սյունիքի կողքը կանգնած, Սյունիքը պահպանող այս տղաներին ձերբակալել են, նշանակում է վտանգված է Սյունիքը, մենք պիտի այսօր, չգիտեմ, միջև գիշեր, միջև երբ, որովհետև ես չեմ կարծում մենակ խոսքով ենք ավարտել, մենք այս ձևակերպելու ենք այս մեր, այս շարժում է, պայքար է, չգիտեմ ինչ է։ Անընդհատ պիտի կրկնենք Սյունիքի դիմենք ժողովրդին, որ հիմա այս տղաների հարցով դրված է Սյունիքի փրկության հարցը։ Նաև Հայաստանի փրկության հարցը։ Մենք են հիշում եք դա նշանակում է Հայաստանի փրկության հարցը, որտեղ իրենք խաբեցին այս այլասերվածները 10 տարի շարունակ։ Արցախը սա է, արցախցիները սա են, Արցախը էս է, դիմադրողականությունը ջարդեցին եւ գեղեցիկ Արցախը հանձնեցին։ Հիմա նույնը տեղի է ունենում Սյունիքի գլխին, դիմադրողականությունը ուղղակի այս տղաների Արուշանի, չգիտեմ, մյուս ջարդելով տալիս են։ Գևորգ ջան, որպես հին մարտական ընկեր մի հարց տամ։ Դու երբևիցե, երբ սեպտեմբերի 27-ին մենք Ստեփանակերտի հրապարակում իրար հրաժեշտ տվեցինք, մենք գնացինք ռազմադաշտ, դու էլ մի ուրիշ ուղղությամբ գնացիր ռազմադաշտ։ Մենք կարող ենք պատկերացնել, որ մեր ժողովուրդը այդպես ստրկական հաճոյակատարությամբ կընդունի Արցախի կորուստը։ Ես կխնդրեի, որ դուք ժողովրդին դիմեք Սյունիքի հետ կապված։ Իրականում դա մեզ համար չափանիշ է, որտեղ մենք չենք։ Այ հիմա, գիտենք, այո, մի միլիմետր հենց սա ստորագրեց ժողովուրդը ոտքի է կանգնելու այո, եւ փաստացի եղավ այն, որ նիկոլական ոչխարային բնազդներով առաջնորդվող ապազգային ուժերը կարողացան մեր ժողովրդի միջից հանել ազգային վեհության խոր զգացողությունը։ Այսօր, սիրելի ժողովուրդ, արթնացիր, Արցախի կորստով Հայաստանը ոչինչ է դարձել եւ երկրի ներսում եւ օտար երկրների աչքի առաջ։ Մենք կորցրել ենք մեր միջազգային արժեքը, մեր ազգային էթնիկական պատմական վեհությունն ենք կորցրել Արցախի կորստով։ Եվ այդ բոլորը ձեր գլխին բերել է Նիկոլը։
Այսօր մենք կորցնում ենք մեր պատմական հաղթանակների վեհագույն պատմական սյունիքը։ Հիշեք գահնամակում Սյունյաց իշխանը առաջինն էր։ Մեկ կոշիկը կարմիր հագնելու իրավունքով, Զորանամակում 19,400 զինծառայողներով Սյունիքը առաջինն էր, 23 բերդերով առաջինն էր։ Հայոց արևելյաց կողմած իշխողն էր Սյունյաց իշխանական տունը։ Թուրքը դա չի մոռացել։ Թուրքը դա չի ներում, ժողովուրդ։ Թուրքը այս 4 տղաներին կալանավորել է, որպեսզի սա վերացնի, ինչպես 300 տարի պայքարելուց հետո Նիկոլ Դավաճանի ձեռքով Արցախը վերցրեց։ Այսօր Նիկոլ Դավաճանի ձեռքով Սյունիքն է վերցնում։ Եվ դուք լռում եք ուժանանցի, լեյնականցի, լորեցի կարծում ես թուրքը քեզ չի հասնելու։ Արաջան դաշտավայրում ապրող, հող մշակող, կարծում ես թուրքը քեզ չի հասնելու։ Հասնելու է, Նիկոլը բերելու է ձեզ, եթե Սյունիք այսօր չպաշտպանեցիք Տիկին Թոմասյան։ Դուք լավ բառ ասեցիք, Այո, դիմադրողականություն եք կոտրում։ եթե Սյունիք այսօր չպաշտպանեցիք, եթե Սյունիքի պատմական դիմադրողականությունն ու հզորությունը, ոչ միայն ֆիզիկական, այլ ոգեղեն մենք չպաշտպանեցինք, մենք կորցնել ենք ամեն ինչ, արդեն Արցախով կորցնել ենք համարյա ամեն ինչ։ Գոնե Սյունիքի պաշտպանությունը մեզ հնարավորություն կտա ապագայում Արցախի 100,000 պատանդներին տեր կանգնել։ Հայաստանի Հանրապետության բնակչությունը ընդհանրապես հայազգը պետք է հասկանա կարևոր խնդիրը, որ այսօր մենք ոչ թե պետք է պայքարենք ինչ-ինչ քաղաքական նկարտումներով, այլ մենք հիմա պայքարում ենք, ոնց որ նոր մարտական ընկերս հնչեցրեց, կամ լինելու են, կամ չենք լինելու։ Մենք ոչնչանում ենք, մենք կանգնած ենք ոչնչացման դիմաց, կործանվում է Հայաստանի Հանրապետությունը եւ հայը իրապես դառնալու է ռաբ իր երկրում, ով մնաց, ով չէ, այն նորից վեշը կապելու է գնա։ Մենք պետք է այսօրվանից մենք պետք է հասկանանք, որ դիմադրական շարժման կարևորագույն հիմք պետք է դրվի, նույնիսկ դա պետք է արվեր 3 կամ 3 չառաջ կոպիտ ասած։ Մենք այսօր պետք է մեր այսօրվա այս խոսքը, սա կոչ պետք է ընդունի մեր ժողովուրդը, որ մենք պատրաստ ենք դիմադրական շարժման։ Միացեք մեզ եւ այս տղաների ազատությունը պիտի դառնա առաջնային խնդիր։ Այս տղաները պետք է կարողանան իրենց տարածքներում, իրենց համայնքներում մոբիլիզացնեն բոլոր կարևոր եւ են գիտակցում, որ այս տղաների փակ լինելը Սյունիքը հանձնելու ծրագրի կարևորագույն կետերից մեկն է։ Դրա համար մենք պետք է բոլորով այսօր հասկանանք, լսելով այսօր բոլոր հյուրերին, ովքեր գալիս են, մեր ժողովուրդը պետք է հասկանա, որ մենք բոլորով այսօր պետք է ստեղծենք դիմադրական շարժում։ Եվ այդ շարժումը պետք չի մեզ անպայման, որ լինեն ինչ-որ կոնկրետ քաղաքական առաջնորդներ, բոլորը կմիանան արժանապատվության եւ երկրի համար, պայքարի համար, պետք չի ոչ մեկին սпасել, յուրաքանչյուրի սպարտնա դա անելու։ Եվ հասկանում եք, եթե Սյունիքը չլինի, ընդհանրապես Սյունիքի վտանգը դա ինչ է, էլ մի հատ խնդրում եմ բացատրեք տեղ հասնեն։ Սյունիքի վտանգը Արցախը այս տավար դեբիլները ասում էին մեր բեռն է, այս տավարն է, չգիտեմ ինչ բառ ասեմ։ Եկեք ես պարզ ասեմ sense մի բան, այսօր Ես խնդրում եմ, տավար բառը մի օգտագործեք։ Տավարը անասուն է, որը օգտակար է։ Նիկոլի ընտրողները, Նիկոլի դրանից վատն են։ Չէ, հակը Արցախյան բանտանողների մասին։ Այո, ուրեմն Արցախը իրականում Արցախն էր անվտանգության երաշխավորը Հայաստանի, ոչ թե Հայաստանի Հանրապետությունը։ Եվ կարծում եմ մենք այդ ամեն ինչով, այո, դա մեր դարպասն էր, դա մեր անվտանգության դարպասն էր։ Եվ Արցախը չլինելով պատահական չէր, որ մենք 90-ականներին եւ մեր զինակից ընկերները, այդ թվում Մոնթեն, ով ասում էր Արցախը կորցնելով կշրջենք Հայաստանի Հանրապետության պատմության վերջին էջը։ Եվ պատահական չէր, որ Սյունիքի համար մեծ Գարեգին Նաշտեն եւ Զորավար Անդրանիկը պայքարում էին, հայ ժողովուրդը պայքարում էր Սյունիքը չհանձնելու հարցում։ Այսօր այս մեխանիզմը 100 տարի անց սրանք կարողացան ներսի թուրքերին դնելով, ներսի թուրքերին ակտիվացնելով կոտրեն մեր ներքին դիմադրողականությունը եւ պետականության ազգային
արժանապատվության այդ ամբողջ գաղափարաբանությունը մեր կոտրեն մեր մեջ։ Հիմա խնդիրը հետևյալն է, ես ուզում եմ շատ պարզ մարդիկ հասկանան։ 90-ականներին մենք ազատագրեցինք եւ էթնիկ մաքրում արեցինք։ Մենք կարողացանք մաքրվենք, դա ամենակարևորագույն առանցքն էր մեր ազատագրական պայքարի։ Մեծ հաշվով պարոն Գևորգյան, մենք ունեցել ենք ոսկեդար պատմության մեջ մեծ ազատագրած տարածքներ, այսինքն մենք երբ որ ասում ենք նախկիններ, չգիտեմ ինչ, հիշեք, պատմության մեջ գրվելու է ոսկեդար, հայ ժողովուրդը 1045 թվականից հետո առաջին անգամ մենք տարածք ազատագրեցինք։ Ազատագրեցեք Տիգրանակերտ։ Այո, դուք լավ պատկերացրեք ինչ է դա մեր համար։ Ու հետո թուրքերը բարաբարությամբ անցնել են։ Ազդումը հետո Հիմա ես ուզում եմ մենք հասկանանք կարևոր քարտեզը ժողովուրդ ջան, պարզապես բոլորի տունը կա, վստահ եմ, բացեք նայեք։ Եթե Սյունիքներ Արցախը այսօր համարենք ժամանակավոր չկա։ Սյունիքի եթե լեռների այս հատվածով մինչև Նախիջևան ճանապարհը բացում են սրանք թուրքերի առաջ, Ղափանով, Մեղրիով ճանապարհը բացում են, անկլավ, երբ որ բոլորը ասում են, դա անկլավ չէր, դա մեր Հայաստանի Հանրապետության տարածքներն էր, ոնց կարող է 5, 6, 7000 տարի պատմություն ունեցող ազգը մի դար պատմություն ունեցող ազգի տարածքում ապրած լինի, դուք մտածում եք ինչ են խոսում, ու դուք թույլ եք տալի թուրքերի լեզվով անկլավ ասածը, արդեն շրջանառեք մեր լեզվին, դա անկլավ չի, դա մեր տարածքներն են, բայց փաստացի դրանք էլ են տալիս, որով վտանգում են Վրաստանի ճանապարհը, այսինքն Վրաստան արդեն գնալու, Արարատյան դաշտավայրից, Արարատի կողմից, Երասի կողմից նույնպես տրվում է, դուք հասկանում եք, մենք ունենում ենք մի հատ փոքրիկ դարպաս, անպարիս Հայաստան, որտեղ չի կարող ոչ տնտեսություն զարգանալ, ոչինչ։ Եվ այդ 1.6 միլիարդ, 2.5 միլիարդը, որ ձեզ թվում է, որ դա տնտեսական աճ է լինելու, ոչ մի տնտեսական աճ չի լինելու։ Դրանով մենք ոչնչանում։ 5 տարվա ընթացքում։ Հիմա, եթե մենք պատրաստ ենք սենց ապրելու, սա ապրել չի ժողովուրդ։ Մենք ստեղ պատրաստվում ենք, դա դառնում է գերեզմանատուն։ Հիմա կամ մենք պայքարում ենք ու սրանց ծրագրերը թույլ չենք տալի իրականանա անկախ նրանից, որ գերպետությունն է կողմնակից մի մանեկեք ոչ մեկ, որ ձեզ պետքա կաթ տա, պայքարեք դուք, թասիբի համար մենք պետքա կռվենք, մենք կռվում ենք մեր պայքարի համար, մեզ մեր կողքին կկանգնեն դաշնակից ընկերներ, եթե դու թասիբ չունես, դու քո համար չես կռվում, ոչ մի դաշնակից ընկեր չես կարողանա ձեռք բերես, յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր պետություն ինքը իր շարունակապահելու պասերով իրար տալու են մեզ ոչնչացնեն։ Մենք պետքա պայքարենք, ոչ թե մեր տեղը ինչ որ մեկը պետքա պայքարի։ Եվ ես նորից եմ կոչ անում բոլորին, որ հասկանանք, որ տղաների հետ կապված իրենց ազատ արձակելը առաջի հերթին Արթուր Սարգսյան, այո։ Առաջի հերթին իրենց նույնպես, գիտեք, այս դիմադրողական շարժման կարևոր հիմքը պետք է լինի բոլոր մեր ընկերներին նույնպես ազատ արձակել վարքյան առաջ, որպեսզի կարողանանք ստեղծենք դիմադրական շարժումը բոլոր տարածքներով, այդ թվում ամենակարևորը Սյունիքով, որպեսզի կարողանանք ամբողջ ներուժը կենտրոնացնենք եւ շպրտենք նորից այդ թշնամուն, սա խնդրում եմ ընդունեք հայ ժողովուրդ որպես կոչ դիմադրական շարժման առաջի հենց սկզբին սկսելա պետք ու այսօրա պետք։ Գիտեք, երբ